Միացյալ Նահանգներում 2024 թվականի նոյեմբերի 5-ին 3-7 օրը տեղի կունենան թվով արդեն 60-րդ նախագահական ընտրությունները, ովքեր այս անգամ ամերիկյան հանրությանը կներկայանան որպես գերտերություն առաջնորդելու թեկնածուներ։ Քաղաքական ինտրիգը տվյալ օրերին երկու լիդերների հնարավոր մասնակցության հետ է կապված։ Ենթադրվում է, որ մինչև հաջորդ 3-7 ապրիլի 25-ը գործող նախագահ Ջո Բայդենը տեսաուղերձով կհրապարակի իր որոշումը 2024-ի վերաբերյալ։ 80-ամյա Ջո Բայդենը ամենատարեց լիդերն է, ով երբևէ դարձել է Սպիտակ տանտերը։ Եթե առաջադրվի հաղթի ու մինչև վերջ պաշտոնավարի, ապա երկրորդ ժամկետը կավարտի 86 տարեկանում, ինչը մի նոր ռեկորդ կլինի։ Ամերիկյան օրենքների համաձայն Սպիտակ տան ղեկավարը պարտավոր է պարբերաբար ենթարկվել բժշկական ստուգումների։ Վերջին հետազոտությունից հետո Սպիտակ տան բժիշկը ի պաշտոն է հայտարարել, որ Բայդենը միանգամայն ունակ է աշխատել, ֆիզիկապես առողջ է և միտքը պայծառ։ Դեմոկրատները միանշանակ կարծիք չունեն։ Մարտ ամսին անցկացված հարցման արդյունքների համաձայն 45% ասել է, որ Բայդենը չպետք է առաջադրվի, 48% հավանություն է տվել նրա վերընտրվելուն։ Սակայն մեկ այլ հարցում վկայում է, որ ամերիկացիների միայն 39%-ն է դրական գնահատում Բայդենի աշխատանքը։ Հիմա հնարավոր երկրորդ ռեկորդի մասին առնվազն տեսականորեն չի բացառվում, որ մարզական լեզվով ասած եզրափակիչում վերստին հանդիպեն նույն մրցակիցները՝ դեմոկրատական գործող նախագահ Ջո Բայդենը և հանրապետական նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Բայդենը իր հանրային ուղերձներում մերթ ընդ մերթ կշտամբում է Թրամփին. Normal. Շատ բան, ինչ հիմա կատարվում է մեր երկրում, նորմալ չէ։ Դոնալդ Թրամփը և նրա մագա հանրապետականները ներկայացնում են ծայրահեղականությունը, որը սպառնում է մեր հանրապետության բուն հիմքերին։ President Trump, we love you. Մագան, Make America Great Again Թրամփի կարգախոսի հապավումն է, այդպես են հիմա դեմոկրատականները անվանում մոլերանդ թրամպականներին։ Իդեպ Թրամփն էլ ընդամենը 4 տարով նախագահական 1 ժամկետով է Բայդենից ջահել։ Նա հիմա 76 տարեկան է։ Նա հավաստիացրել է, որ վերջին դատական դժվարություններից բնավ չի ընկճված և առաջադրվելուց չի հրաժարվի նույնիսկ դատապարտվելու դեպքում։ Դոնալդ Թրամփն էլ է հավաստիացնում, որ առողջ է և կայտառ։ Դեմոկրատականներից առաջադրվելու մտադրություն է հայտնել Քենեդիների լեգենդար քաղաքական գերդաստանից 69-ամյա Ռոբերտ Քենեդի կրտսերը։ I've come here today to announce my candidacy for the Democratic nomination for President of the United States. Նա հաղթելու մեծ հույսեր չունի և հանրությանը առավել հայտնի է որպես պատվաստումների վտանգների դեմ ահազանգող ակտիվիստ։ Դեմոկրատական մնացած հեկնացուների մասին հավանաբար հանրությունը կտեղեկանա առաջիկա շաբաթներին, իսկ հանրապետականներից Թրամփից բացի այսօրվա դրությամբ հավանական թեկնածուներ են համարվում Ֆլորիդայի նահանգապետ Ռոն Դեսանտիսը, նախկին փոխնախագահ Մայք Փենսը, ՄԱԿ-ում ԱՄՆ-ի նախկին դեսպան Նիքի Հեյլին։